անցնող շաբաթվա մարզային սուդարձի լուսաբանմամբ եթերում լորու մարզպետանի տեղեկատվության ու հասարակայնության հետ կապերի բաժնի մարզպետանի ժամհաղորդումն է, բարև ձեզ։ Սակայն, ինչպես գրեթե միշտ, նախ այսօր մարզպետարանում տեղի ունեցած աշխատանքային խորհրդակցության մասին։ Խորհրդակցության առաջին հատվածում մարզի ղեկավարն ասաց, որ այլևս օրախնդիր է համայնքների գլխավոր հատակագծեր ունենալը, քանի որ ըստ էության վերջին 20 տարում տարերայնորեն հողօգտագործումը եւ կառուցապատումը քաղաքաշինական անլուծելի խնդիրների առաջ է կանգնեցնելու մարզը, հատկապես լուրջ են խնդիրները քաղաքային համայնքներում, որտեղից էլ պետք է առաջնահերթության կարգով սկսել դրանց կազմումն ու ընդունված կարգով հաստատումը։ Մինչև 2016 թվականը հանրապետության բոլոր համայնքները պետք է ունենան գլխավոր հատակագծեր։ Գյուղական համայնքներից շատերը թերևս ֆինանսական միջոցների սղության պատճառով խնդիրներ կունենան, ուստի մարզպետը նշեց, որ հարկ կլինի այդ հարցով դիմել կառավարություն։ Նիստում հայտարարությամբ հանդես եկավ մարզպետարանի հողաշինության բաժնի պետ Արտակ Կոհանյանը, տեղեկացնելով, որ հողատարածքների չափագրումների նոր սակագներ են սահմանվել, ըստ որի այն նվազեցվել է 10%-ով։ Գյուղնշանակության հողերի չափագրումների սակագինը նվազեցվել է 30%-ով։ Մարզպետ Արթուր Նալբանդյանը հանձնարարեց նոր փոփոխության վերաբերյալ հանրության իրազեկման համապատասխան քայլեր կատարել և առաջին հերթին շրջաբերականներ ուղարկել համայնքներ, պահանջելով, որ նոր սակագները փակցվեն բոլորի համար տեսանելի վայրերում։ Մարզպետն առնդարձավ նաև մարզում առաջիկայում իրականացվելի կապիտալ շինաշխատանքներին։ Նա տեղեկացրեց, որ քաղաքաշինության նախարարության և Glendale Hills ընկերության հետ բանակցությունների արդյունքում բնակարանաշինության ծրագրերը կվերսկսվեն մայիսի 15-ից։ Քաղաքաշինության վարչության պետ Արմեն Ջանազյանի տեղեկացմամբ պետական աջակցությամբ մարզերի համաչափ զարգացման ուղղված լայնամասշտաբ շինարարական աշխատանքների 5-րդ հրատապ ծրագիրն արդեն կազմված է։ Առաջնահերթություն է տրվել այն համայնքներին, որտեղ մինչև օրս որևէ ծրագիր չի իրականացվել, նաև լուրջ հիմնախնդիրներ ունեցող քաղաքային համայնքներին և այն բնակավայրերին, որտեղ նախագահի նախընտրական խոստումներով աշխատանքներ են ծրագրված։ Խոսելով սեփական եկամուտների հավաքագրման մասին, մարզպետին տեղեկացրին, որ իրավիճակն այնքան էլ լավ չէ։ Վերջինս փոխմարզպետներին հանձնարարեց ամենօրյա աշխատանքներ իրականացնել, հատկապես հողահարկի հավաքագրման ցուցանիշը բարձրացնելու նպատակով։ Գյուղատնտեսության և բնապահպանության վարչության պետ Գրիգոր Հակոբյանը ներկայացրեց գարնանացանի աշխատանքների պետական աջակցության ծրագրի շահառուների հատական վճարումների ընթացքը։ Մարզպետն ընդգծեց գարու առաջին վերարտադրության սերմացույի առավելության, պարտանյութերի և դիսվալելիքի նպատակային օգտագործման հարցերի շուրջ, երկրագործների շրջանում լայն բացատրական աշխատանքներ տանելու անհրաժեշտությունը և հանձնարարվեց օգտագործել նաև զանգվածային լրատվամիջոցների հնարավորությունները։ Սարգիս Գոքորյան, Արմեն Շահբազյան, մարզպետարանի ժամ։ Մարզպետ Արթուր Նալբանդյանն անցնող շաբաթ կատարել է քաղաքացիների ընդունելություն, որին մասնակցել է նաև մարզպետարանի աշխատակազմի ղեկավարի տեղակալ Վալերի Խաչատրյանը, հարողջապահության և սոցիալական ապահովության վարչության պետ Սամվել Լամբարյանը։ Սոցիալական աջակցություն տրամադրելու անվճար բուժօգնության աշխատանքի տեղավորման հարցերով մարզպետին դիմել են 2 տասնյակ քաղաքացիներ՝ Բանաձորից, Գուգարքի և Թումանյանի տարածաշրջանների համայնքներից։ Քաղաքացիներից 10-ը հիմնականում բարձրագույն կրթությամբ երիտասարդներ մարզի ղեկավարին խնդրել են իրենց աջակցել աշխատանքի տեղավորման հարցում։ Մարզպետ Արթուր Նալբանդյանը, հանգամանորեն ծանոթանալով նրանց աշխատանքային կենսագրություններին, առաջարկել է հետևել թափուր աշխատատեղերի մրցույթներին, դիմել մասնավոր գործատուներին, խոստանալով նաև հնարավորինս աջակցել։ Սոցիալական աջակցության խնդրանքով մարզպետին դիմել է 8 քաղաքացի, մարզպետն առաջարկել է դիմում ներկայացնել, խոստանալով տրամադրել սոցիալական օգնություն։ Անվճար ստացիոնար բուժում ստանալու ակնկալիքով դիմած 2 սոցիալապես անապահով բնակիչների խնդրանքը ևս մարզի ղեկավարը խոստացել է բավարարել։ Եթերում մարզպետանի ժամն է։ Կանանց միամսյակն ընթացքի մեջ է լորու մարզպետ Արթուր Նալբանդյանը շնորհակում է շնորհավորել գեղեցիկ սերի ներկայացուցիչներին, մատուցելով տարբեր անակնկալներ։ Շնորհավորական ուղերձից մինչև ամենաթարմ անակնկալը ներկայացնում է Սարգիս Գոքորյանը։ Մարտի 8-ից ապրիլի 7-ն ընկած ժամանակահատվածում առավելապես ու առհասարակ կնոջը պետք է պահել ուշադրության կենտրոնում, լոր մարզպետի համոզմունքն է։ Մարզի գլխավոր պաշտոնը ենթադրում է նաև մեծ պատասխանատվություն, ուստի Արթուր Նալբանդյանի շնորհավորական ուղերձ ամենասպասվածներից էր։ Այն նախ և առաջ հրապարակվեց lori.gov.am մարզպետարանի պաշտոնական կայքում։ «Միշտ լինեք հմայիչ ու գեղեցիկ»՝ հենց այսպես էր վերնագրված Նալբանդյանի ուղերձը, բայց տեքստում կարևորվում էր ոչ թե կնոջ հմայքն ու գեղեցկությունը, այլ նրա կարևորությունը մեր կյանքում։ «Դուք տղամարդկանց
Հայցայտ ուսուսի հաղթահարել է քոքսերն ու փորձությունները, եղել եւ մնում է հասարակական արտադրական ոլորտների ամփոխարինելի գործընկերներ։ Այսօր մենք խորին երախտագիտությամբ ու հարգանքով ենք նշում, որ լոռու գյուղատնտեսության մեջ բերք ու բարիք ստեղծելով մանկավարժության եւ առողջապահության բնագավառներում արդյունաբերության ոլորտներում անգնահատելի է ձեր վաստակը։ Ձեր ներկայությամբ եւ ներգրավվածությամբ դուք դրականորեն փոխում եք մթնոլորտը բոլոր ասպարեզներում, դարձնելով ավելի բարի ու հանդուրժող, ավելի կառուցողական ու արդյունավետ, ասված է մարզի ղեկավարի ուղերձում։ Մարզպետի երկրորդ տանակընկալն է Տրոյա Կրեդո գովազդային գործակալության ու Ֆորտունա հեռուստաընկերության կազմակերպած երեկույթը, կայացավ նաև մարզպետի շնորհիվ։ Արթուր Նալբանդյանի բարձր հովանու ներքո ու մարզպետարանի աջակցությամբ մարզի տարբեր ոլորտների կանայք հավաքվեցին մեկ վայրում, խաղարկվեց 1 միլիոն դրամի նվեր։ Մարզի ղեկավարը ոչ միայն աջակցել էր Տրոյա Կրեդոին, նաև հյուրընկալված կանանց մի մասին հրավիրել էր հենց ինքը։ Գովազդային գործակալության պատմության մեջ սա բացառիկ ձևաչափ էր, մարզում էլ աննախադեպ։ Մարտի 8-ից հետո աշխատանքային շաբաթը սկսելուն պես Նալբանդյանը շնորհավորեց նաև մարզպետարանի կին աշխատակիցներին։ Պարզվեց, տեղական ինքնակառավարման գլխավոր կառույցում աշխատում է մոտ 80 կին։ Խորհրդակցությունների դահլիճում, ինչպես ասում են, ասեղ գցելու տեղ չկար, չկար նաև մաղթանքների ու ծաղիկների պակաս։ Այս դեպքում էլ մարզպետի ուշադրությանն արժանացած կանայք ուրախանալու 3 պատճառ ունեն. նախ, որ կանանց միջազգային օրն է, հետո այն, որ նշում են իրենց ծննդյան օրը, ու նաև այն, որ հենց այդ օրը արժանանում են մարզպետի ուշադրությանը։ Մի քանի ակտիվ երիտասարդ թակում էին դռները, շնորհավորում Արթուր Նալբանդյանի անունից ու հանձնում այդ օրը այդքան սպասված ծաղիկները։ Կրկին ծաղիկներ նաև հյուրասիրություն ու պատվոգրեր այս անգամ մարզպետի ուշադրության կենտրոնում են կրթական ու մշակութային կյանքում ներդրում ունեցած կանայք, նրանք բոլորը հավաքվել էին Ազնավուրի անվան մշակույթի պալատում։ Հրաշալի միջոցառում էր, շատ ներկայացական, շատ հաճելի էր եւ շատ շնորհակալ եմ, որ ինձ էլ մասնակից դարձրեցին այդ միջոցառմանը։ Հենց այսպես Արթուր Նալբանդյանը շարունակում է ուշադրության կենտրոնում պահել գեղեցիկ սեռի լորեցի ներկայացուցիչներին։ Մարզպետն իր ուղերձ ավարտում է հետևյալ տողերով. «Մաղթում եմ ձեզ ընտանեկան ջերմություն եւ հաջողություններ, թող որ ձեզ շրջապատող տղամարդկան ձեր հայրերի, ամուսինների, եղբայրների ու որդիների սերը, հոգատարությունն ու նվիրվածությունը զգաք ու վայելեք տարվա բոլոր օրերին»։ Վերնագիրն էլ վերջում՝ «Միշտ լինեք հմայիչ ու գեղեցիկ»։ Անակնկալներ դեռ սպասվում են։ Սարգիս Գոքորյան, Արտակ Բրուտյան, Արմեն Շահբազյան, Լիլի Դիոլչյան, մարզպետարանի ժամ։ Մեր երկրում պետական նպաստների համակարգը կարգավորվում է պետական նպաստների մասին Հայաստանի Հանրապետության օրենքով, որից բխող նորմատիվային ակտերով էլ սահմանվում են կոնկրետ նպաստների տրամադրման ընթացակարգերը և համապատասխան չափանիշներով որոշում են պետական աջակցության տրամադրման ուղղությունները։ Մեր երկրում գործում է պետական նպաստների ընտանեկան և սոցիալական համակարգեր։ Սոցիալական նպաստը իր մեջ ներառում է այն ընտանիքներին նպաստարու, որոնցում առկա են սոցիալական խմբով ներկայացուցիչներ, կենսատուշակառուներ, հաշմանդամներ, բայց ոչ անչափահաս երեխաներ։ Եվ կա մինչև 2 տարեկան երեխաների խնամքի նպաստ հասկացությունը, ու դա գիտենք, տրամադրվում է մինչև 2 տարեկան երեխա ունեցող ընտանիքներում երեխամայրերին, ովքեր որ աշխատում են։ Եվ ունենք ծննդյան միանվակ նպաստ տարատեսակը, որը գիտեք, առաջի 2-րդ երեխաների ծննդյան դեպքում միանվակ տրվում է 50,000-ական դրամ նպաստ, 3-րդ և ավելի երեխաների դեպքում այս տարվանից արդեն այդ գումարների չափը մեծացել է 1,000,000-1,500,000 նայած երեխաների թվականակից։ Անապահովության գնահատման համակարգում ընտանիքների հաշվառումից հետո որոշվում է ընտանիքին աջակցություն տրամադրելու ձևը, ուղղությունը և չափը։ Ընտանիքները ներկայացնում են համապատասխան փաստաթղթեր, անձահաստատող, սոցիալական կարգավիճակը բնութագրող
ընտանիքի վերաբերյալ եկամուտների ամբողջական տեղեկատվություն։ Տարբեր գերատեսչությունների կողմից ստացված տեղեկատվությունը համադրվում է անապահովության գնահատման համակարգում հաշվառված ընտանիքների տեղեկատվության հետ և օրինակ անշարժ գույք կամ անձնական օգտագործման ավտոմեքենա ձեռք բերելու դեպքում միանգամից ընտանիքների անապահովության միավորները զրոյացվում են։ Ներկայումս Հայաստանում անապահովության սահմանային մեծությունը համարվում է 30.0 միավորը։ 30 եւ ավելի միավորի դեպքում ընտանիքները ձեռք են բերում ընտանեկան նպաստի իրավունք, իսկ մինչեւ 30 միավորի պարագայում ոչ։ Ավելացնեմ նաեւ հետեւյալը. Հատկապես գյուղական վայրերից մեր համակարգում հաշվառվելու պարագայում ընտանիքները ներկայացնում են տեղեկատվություն նաեւ իրենց այդ անասնաբուժական ծառայություններից ունեցած անասնագաղխականակի վերաբերյալ։ Ընտանեկան նպաստի համակարգը անընդհատ փոփոխվող գործընթաց է։ Նպաստառու ընտանիքի կազմում հնարավոր են փոփոխություններ։ Օրինակ, ասենք նորածնի ծննդի կամ մահի կամ ասենք ընտանիքի մի անդամի հաշվառումից դուրս գալու գործոնով պայմանավորված ընտանիքի անապահովության միավորները փոփոխվում են, քանի որ ցանկացած ընտանիքի ամբողջական անապահովության միավորը հաշվարկելիս հաշվի առնվում յուրաքանչյուր անդամի գործոնը, յուրաքանչյուր սոցիալական խումբ կամ նույն եթե սոցիալապես անապահով մարդ ունի համապատասխան միավորները, որոնց հանրագումարով է ստացվում ընտանիքի ամբողջական անապահովության միավորը։ Ընտանեկան նպաստի համակարգը Հայաստանում ներդրվել է 1999 թվականին։ Հատկապես գյուղական համայնքներում այդ տարիներին մարդիկ ուղղակի ձերբազատվում էին ունեցած հողից ու անասնագլխաքանակից միայն ընտանեկան նպաստի համակարգում ընդգրկվելու համար, սակայն վերջին տարիներին բարեբախտաբար նման միտում չի նկատվում, ասում է Արմեն Գևորքյանը։ Հիմա օրինակ, եթե նպաստառու ընտանիքը ունի 1 գլուխ խոշոր եղջերավոր անասուն, սա ընտանիքի անապահովության միավորի վրա չի ազդում։ Կան դեպքեր նաև, երբ ընտանիքն ունի նույնիսկ 2 կամ 3 անասուն, սակայն էլի օգտվում է ընտանեկան նպաստից։ Սա ևս հնարավոր է և կախված է միայն ընդհանուր անապահովության կարգավիճակից։ Մերիկոլոլյան, Գևորգ Քոչինյան, Մարզպետարանի ժամ։ Պետական առողջապահական գործակալությունը ՊԱԿ-ը Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության աշխատակազմի առանձնացված ստորաբաժանում է, որն ունի մարզային կենտրոններ։ Լոռու մարզի կենտրոնը սպասարկում է այն բոլոր բուսհիմնարկները, որտեղ տեղադրված են բուսծառայությունների պետական պատվերներ։ Լոռու մարզում պետական առողջապահական գործակալության հսկողության և ֆինանսավորման տակ ընդգրկված են թվով 43 հիմնարկներ, որոնք պետական, համայնքային և մասնավոր բուժհաստատություններ են։ Բուժհաստատությունից դիմում է ներկայացվում առողջապահության նախարարություն։ Պետական պատվեր տեղադրելու հարցում հաշվի են առնվում մի շարք չափանիշներ, որոնցից մեկը սպասարկվող բնակչության քանակն է։ ՊԱԿ-ի ֆինանսավորումը բաժանվում է 2 խոշոր մասի՝ հիվանդանոցային և արտահիվանդանոցային։ Յուրաքանչյուր ամիս հիմնարկներն իրենց պետական պատվերով իրականացված բուժօգնության ցանկը ներկայացնում նման ՊԱԿ եւ դրան ճշտությունը ստուգելուց հետո կատարվում է համապատասխան ֆինանսավորում։ Բնականաբար այդ հիմնարկը արդեն իր ամբողջ գործունեությունը պետք է հենցանի, որ տեղավորվի այդ գումարում։ Իհարկե, հիմնարկը պետք է չսահմանափակվի։ Կարող է ինքը այլ ծառայություններ մատուցի, վճարովի ծառայություններ, չէ՞։ Բայց այդ արտա հիվանդանոցային ծառայության մասին է խոսքը։ Եվ կա հիվանդանոցային ծառայություն, դեղ արդեն գալիս են հիվանդանոցային անհետաձգելի, սոցիալապահ խմբերի, մանկական երեխեքի ծնդոքնություն և այլը, և այլը, հեմոդիալիզ և այլը։ Ամեն մեկը էլի որոշ չափորոշիչները նկատի ունենալով ունի իր սահմանափակումները, իր հաշվառման ձևերը, որով ձևակերպվում է և ձևավորվում է բյուջե։ Թեև առողջապահության նախարարությունը կամ նրա գործակալությունը պայմանագրեր ունի նաև մասնավոր կլինիկաների հետ, սակայն պետական պատվերի շրջանակում իրականացվող ծառայությունների որակը ոչ մի դեպքում չպետք է տարբերվի մասնավորի մոտ, ասում է գործակալության պետը։ Նաև այս մասով իրականացվում է վերահսկողություն Լոռու մարզային կենտրոնի 4 աշխատակիցների միջոցով։ Այսինքն, եթե իրանք մտել են պատվերի շրջանակներում, բարի պետք կալինեն, կատարեն բոլոր չափորոշիչները, բոլոր ընկերները պայմանագրի իր հու առողջապահության նախարարության, որը երկկողմանի մակագրված, ստորագրած և պարզ ամեն ինչ է նշած։ Առողջապահական հիմնարկների գործունեությունը կախված է հիմնականում այդ գումարներից, դրա համար գործում է կանխավճարային համակարգ։
2013 թվականին Լոռու մարզում պետական պատվերի ճշտված բյուջեն հիվանդանոցային մասով կազմել է 1 միլիարդ 311 միլիոն և արտահիվանդանոցային մասով 1 միլիարդ 674 միլիոն։ 2013 թվականին Լոռու մարզում 234 000 բնակիչ ընդգրկվել է պետական պատվերի շրջանակում։ Կապված 2013 թվականի հունվարի 1-ի փոփոխության հետ, երբ սոցիալական անապահովության շեմը 36 միավորից իջեցվեց և սահմանվել է 30 միավոր, բնականաբար ավելանալու է նաև բուժհաստատությունների ֆինանսավորումները։ Այսինքն բոլոր ճանապարհներով մենք գնում ենք, որ հիվանդանոցներ դառնան ոչ թե միայն, ասենք, բուժ օգնություն բարձր որակի սպասարկեն, այլև դառնան և շահույթով աշխատեն։ Ալավերդու բժշկական կենտրոնի տնօրենը նշում է, որ ըստ ՊԱԳ-ի հետ ունեցած պայմանագրի պետական պատվերի գումարները փոխանցվում են մինչև հաջորդ ամսվա 13-ը։ Եվ գործակալության հետ մեր պայմանագրերը այնպիսին են, որ մենք պիտի մինչև յուրաքանչյուր ամսվա 15-ը վճարած լինենք ամբողջ աշխատավարձը, մինչև ամսի 20-ը պետության հետ բոլոր եկամտային հարկի տեսակներ, ավելացված արժեքի հարկ, իհարկե, և այնպիսի ծառայություններ, որոնք որ կոմունալ ծառայություններ մինչև ամսի 20-ը։ 2013 թվականին 6 700 000 դրամ Ալավերդու բժշկական կենտրոնը պետական պատվերի մասով ծախսերի գերակատարում է ունեցել։ Պատճառն այն է, որ չնայած պետական պատվերի սահմանափակ բյուջեին հիվանդը չի մերժվել և ստացել է իր բուժումը, որն իրականացվել է պետական պատվերի շրջանակում, սակայն հիվանդանոցի սեփական եկամուտների հաշվին։ 2013 թվականի ընթացքում ընդհանուր առմամբ Ալավերդու բժշկական կենտրոնի ստացիոնար մասում բուժվել է 1950 հիվանդ, նրանցից շուրջ 1400-ը պետական պատվերի շրջանակում։ Մերիկոլոլյան, Գևոր Քոչինյան, Մարզպետարանի ժամ։ Շարունակում ենք թողարկումը։ Մարզի ցածրադիր գոտում սկսվել է գարնան գյուղատնտեսական աշխատանքները։ Այս և համայնքային մյուս լուրերը մեր թողարկման համայնքային լուրեր բաժնում։ Լոռու մարզի ցածրադիր գոտում արդեն մեկնարկել են գարնան գյուղատնտեսական աշխատանքները։ Մինչ Տաշիրի ու Սպիտակի տարածաշրջաններում ձյանծածկույթը նահանջում է, շնող համայնքում գյուղացիներն ավարտում են ծառերի ետման, հողատարածքների վարի և գարնան գյուղատնտեսական շատ աշխատանքներ։ Խորհրդային տարիներին իրագիներով հայտնի շնող գյուղը տարեց տարի վերականգնում է իր նախկին համբավը։ Շնողը ծովի մակերևույթից 650 մետր բարձրության վրա և այստեղ գարնան գյուղատնտեսական աշխատանքները սկսվում են դեռ փետրվարի կեսերին։ Այգիներում գյուղացիները սկսել են էտի, հիվանդությունների և վնասատուների դեմ պայքարի աշխատանքներ։ Ամեն ինչ էլ խնամքածարը բար խնամքլի։ Բուժումը պտղակերի դեմել կա, հիվանդին կա, չեց կա, տարբեր տեսի կարմրուկ են ասում, հիվանդ, օրինակ կիրու ժանգարը մի բանի մայա, տեղեր կա, Խորհրդային տարիներին գյուղը շուրջ 500 հեկտար պտղատու այգի ուներ, արտադրվում էր մինչև 4000 տոննա պտուղ, որն էլ տեղափոխվում էր խորհրդային միության խոշոր քաղաքներ։ Անկախության առաջին տարիներին այգիները ոչնչացվեցին, այդ այգիների շուրջ 10%-ն է մնացել, ցավով նշում է գյուղապետը, սակայն շնողի համար կենսական նշանակության այգիները վերականգնելու փորձեր են կատարվում։ Թեղուտ Փակվաշնետ իրական ընկերությունը իր գործունեությունը ծավալում է հիմնականում անտառային տարածքների վրա և կառավարության որոշմամբ նրանք պարտավոր են իրենց կողմից հատված յուրաքանչյուր հեկտարի դիմաց 2 հեկտար նոր անտառ հիմնեն։ Հիմա թեղուտիցիների հետ բանակցության արդյունքում և համապատասխան կառույցների հետ եկել ենք համաձայնության, որ ոչ թե անտառային ծառատեսակներ հիմնեն մեր տարածաշրջանում, որովհետև այդ հողերը չկան, այլ մասնավոր սեկտորի հողատարածքների վրա հիմնեն, վերականգնեն ավելի ճիշտ նախկին այգիները։ Իրենք մեծ գովնակությամբ համաձայնվել են։ Սեփականատիրոջ տարածքում թեղուտ ընկերության կողմից կտնկվեն այնպիսի ծառատեսակներ, որը կցանկանա տվյալ այգու սեփականատերը։ Գյուղապետ Հովիկ Սահակյանը նշում է, որ ընկերության ղեկավարության հետ որոշել են առաջիկա տարիներին վերականգնել շնողի 500 հեկտար այգիները, սակայն սա տարիների աշխատանք է պահանջում, իսկ այս տարվա համար նախատեսում են շուրջ 20 հեկտար նոր այգի հիմնել։ Եթե մենք կարողանում ենք այդ այգիները վերականգնենք, գյուղի սոցիալական վիճակը էականորեն դրական առումով փոփոխվում է, ժողովրդի կենսամակարդակը մեխանիկորեն բարձանում է, գյուղը դառնում է զարգացած, միշտ էլ այդպիսին է արել իհարկե շնողը։ Եթե խորհրդային տարիներին գյուղի այգիների շուրջ 90%-ը դեղցենիներ էին, ապա հիմա շնողեցիները նախընտրում են արքայանարինջի այգիներ հիմնել։ Սա պայմանավորված այն հանգամանքով, որ դեղցի իրացումը պետք է կատարվի մի քանի օրում, քանի որ հասունացումից հետո այն երկար չի պահպանվում, իսկ իրացումը լուրջ խնդիր է, իսկ արքայանարինջի դեպքում գյուղացին նման խնդիր չունի։ Մենակ ջուր մետա, մինել էտա, դե 3 տարեկան ծառունինք արդեն լավ բերքատվել, անցած տարի ես տարի ավելի շատ կտա, թե ոտնել ավզում օգնել շնողին, որ այգի գծվի։
Շնորհի այգիները վերականգնելու հետ մեկտեղ գյուղապետարանում մտածում են պտղի իրացման խնդիրը լուծելու ուղղությամբ։ Գյուղապետ Հովիկ Սահակյանը նշում է, որ առաջիկայում նախատեսվում է գյուղում սառնարանային տնտեսության կամ վերամշակող ձեռնարկության կառուցում, իսկ հիմա պտուղն իրացվում է տարերայնորեն, հիմնականում շուկայում։ Մերի Կոլոլյան, Գևոր Քոչինյան, Մարզպետարանի ժամ։ Սաթեր համայնքն արդեն 4 տարի է ակտիվ համագործակցում է Counterpart International գազմակերպության հետ։ Այս ընթացքում համատեղ իրականացվել է 2 ծրագիր։ Առաջին ծրագրով աջակցություն է ցուցաբերվել մշակույթի ոլորտին, երկրորդ ծրագիրը կապիտալ շինարարական է, որն ընդհատվել է, սակայն ինչպես վստահեցնում են գյուղապետարանում, այն շուտով կշարունակվի։ Ծաթերում չկա արարողությունների սրահ, որը գյուղապետարանում որոշել են կառուցել միջազգային կազմակերպության հետ համատեղ իրականացվող ծրագրի շրջանակում։ Սրահը կառուցվում է գյուղի նախկին բաղնիքի շենքում, որը կիսականդ կառույց էր։ Շինարարական աշխատանքների 40% ֆինանսավորելու է համայնքը, իսկ 60% Counterpart International միջազգային կազմակերպությունը։ Ներկայում հանդիսությունների սրահի շինարարությունը դադարեցված է, քանի որ չի ապահովել համայնքի մասնակցության գումարը։ Չկարողացանք մեր ներդրումն ապահովենք, չնայած հասցրել ենք այն մակարդակի, որ արված աշխատանքները չեն փչանել։ Հին բաղնիքի շենքում կառուցվել է տանիքը, տեղադրվել են նոր պատուհաններ, ամբողջ ծրագրի գումարը 19 միլիոն դրամ է։ Գյուղապետարանի հաշվապահը նշում է, որ գյուղը հանդիսությունների սրահի խիստ կարիք ունի, թեև ունի հիմնանորոգված ու կահավորված մշակույթի կենտրոն, կամ ասել է թե գյուղացիների հավաքատեղի։ Գյուղացիները ևս անհամբեր սպասում են նոր կառույցի վերանորոգման աշխատանքների ավարտին։ Թուրտեր ինչ էր դրախաթել մնացել, շատ կարևոր է գյուղը գյուղացնել։ Շինարարությունն իրավարտին հասցնելու համար գյուղապետարանում հույս են կապում մարզպետարանի հետ, որպիսի հնարավոր լինի կատարել նաև համայնքի ներդրումը։ Եվս 2 միլիոն կպահանջվի գույքի ձեռքբերման համար, այժմ ավարտված է շինարարական աշխատանքների շուրջ 70%-ը։ Դες ըստ ծրագրի բյուջեի 10 միլիոնը Counterpart-ի կողմից է, 9 միլիոնը մեր ներդրումն է։ Ընդեղ գույքով բանով 21 միլիոն գալիս է։ Հանդիսությունների սրահի կառուցումից հետո գյուղի հրատապ խնդիրը կմնա ճանապարհների հարցը, իսկ 2 տարի առաջ Ծաթերում լուծվեց խմելու ջրի հարցը, ամբողջությամբ նորացվել է ներքին ցանցը։ Հիմա Ծաթերն այն համայնքներից է, որտեղ ջրամատակարարումը շուրջօրյա է։ Մերի Կոլոլյան, Գևոր Քոչինյան, Մարզպետարանի ժամ։ Երկու լուր Ալավերդուց մարտի 13-ից ապրիլի 16 Ալավերդի քաղաքում անցկացվում է սկսնագործարանների աջակցության ծրագիր, որն իրականացվում է Հայաստանի ՓՄԾ զարգացման ազգային կենտրոն հիմնադրամի կողմից ՄԱԿ-ի արդյունաբերական կառուցվածքների զարգացում ծրագրի շրջանակներում։ Ծրագրի մասնակիցները Թումանյանի տարածաշրջանի սկսնակ և երիտասարդ գործարարներն են։ Ըստ ծրագրի պահանջների խումբը ներառում է 18-ից 35 տարեկան երիտասարդների։ Ալավերդի քաղաքում ծրագրին մասնակցելու համար դիմել է 22 երիտասարդ։ Նպատակն է աջակցել երիտասարդ գործարարներին իրագործելու իրենց բիզնես գաղափարները։ Երիտասարդ գործարարների աջակցության այս ծրագիրը փորձնական է և Հայաստանում իրականացվում է միայն Լոռու և Շիրակի մարզերում։ Լոռուում արդեն իրականացվել են 3 դասընթացներ։ Առաջին ծրագիրն իրականացվել է նախորդ տարվա նոյեմբերին Վանաձորում, երկրորդն իրականացվում է Սպիտակում և մեկնարկել է փետրվարի 13-ին։ Երրորդ ծրագիրն իրականացվում է Ալավերդու և տարածաշրջանի երիտասարդ գործարարների համար։ Դասընթացները վարում է որակավորված մասնագետ Մհեր Թավոյանը։ Ալավերդի քաղաքի Մշամարտի դպրոցի Սան Սուրեն Խաչատրյանը Մշամարտով զբաղվում է 7 տարեկանից։ Օրերս Սուրենը իր քաշային կարգում դարձավ Հայաստանի Մշամարտի չեմպիոն։ 2 ամիս անց Սուրենը մասնակցելու է Լեհաստանում կայանալիք Եվրոպայի առաջնությանը, սակայն մինչ այդ Հայաստանի հավաքականի կազմում կմասնակցի մարզումներին։ Մարզիչ Ռազմիկ Խաչատրյանը որդու հաղթանակի համար հպարտ է, ասում են Ալիովին արդարացրել է իր ու Մշամարտի դպրոցի տնօրենի սպասելիքները։ Մշամարտի Հայաստանի երիտասարդական առաջնության չեմպիոնն այսուհետ մտադիր է միայն հաղթանակներով վերադառնալ Ալավերդի և բարձր պահել քաղաքի պատիվը։ Սուրենին Մշամարտի դպրոցի տնօրեն Ժորան Ալբանդյանին ու մարզիչին շնորհավորելու են եկել Ալավերդու քաղաքապետը, որն իր շնորհավորական խոսքում նշեց, որ Սուրենը քաղաքի սպորտային դարեկրության մեջ մի նոր հաղթանակ ավելացրեց, որն անչափ սպասված էր։ Սուրենը ստացավ պատվոգիր և դրամական պարգև։ Պարգևատրվեցին նաև Մշամարտի դպրոցի տնօրենն ու մարզիչը։ Պարտություններ էլ են եղել, ավելի շատ այդ պարտություններից հետո եմ ես կարողացել հաղթանակների հասնել, պարտությունները մարդու մեջ ավելի շատ պատասխանատվություն և ինչ-որտեղ նաև փորձ է տալիս պարտությունը, քո սխալների վրա ես հասնում հաղթանակների։
Այսուհետ մեր թողարկումներում ձեզ կներկայացնենք իրազեկված լինելու ձեր իրավունքը էջը, որտեղ կներկայացնենք ձեզ հետաքրքրող օրենսդրական ակտեր, տարբեր տեսակի հայտարարություններ, որոնց շահառուները կարող են դառնալ մեր ընկերները։ Հասկային ժողովն անցյալ շաբաթ երկրորդ ընթերցմամբ և ամբողջությամբ ընդունեց Հայաստանի Հանրապետության աշխատանքային օրենսգրքում լրացումներ և փոփոխություններ կատարելու մասին մի շարք պատգամավորների հեղինակած օրինագիծը, որի հիմնական նպատակը փաստացի աշխատանքային հարաբերությունների կանոնակարգումն է։ Նոր օրենքն ըստեյության հնարավորություն է ընձեռում այն մարդկանց, ովքեր աշխատում են առանց գրանցման կամ առանց աշխատանքային պայմանագրի, վերականգնել կամ փաստել իրենց աշխատանքային ստաժի առկայությունը։ Հայաստանի Հանրապետության աշխատանքային օրենսգրքում կատարված լրացումներով և փոփոխություններով ամրագրվում է, որ եթե դատական կարգով հաստատված է, որ աշխատողի և գործատուի միջև գոյություն ունեն կամ ունեցել են փաստացի աշխատանքային հարաբերություններ, ապա աշխատանքային հարաբերությունները համարվում են ծագած այն օրվանից, երբ աշխատողն անցել է աշխատանքի թեկուս առանց գրանցման։ Աշխատողն աշխատանքային հարաբերությունների առկայության փաստը հաստատելու նպատակով իրավունք ունի դիմել դատարան փաստացի աշխատանքային հարաբերությունների գոյության ժամանակահատվածում, ինչպես նաև դրանց դադարելուց հետո 1 տարվա ընթացքում։ Տնտեսական, տեխնոլոգիական, կազմակերպչական պատճառներով կամ գործատուի և աշխատողի հետագա աշխատանքային հարաբերությունների վերականգնման անհնարության դեպքում դատարանը կարող է աշխատողին չվերականգնել իր նախկին աշխատանքում, պարտավորեցնելով գործատուին հարկադիր պարապուրտի ամբողջ ժամանակահատվածի համար վճարել հատուցում միջին աշխատավարձի չափով մինչև դատարանի բջիրն օրինական ուժի մեջ մտնելը։ Աշխատողին աշխատանքում չվերականգնելու դիմաց նախատեսվում է հատուցում ոչ պակաս, քան միջին աշխատավարձի, բայց ոչ ավելի, քան միջին աշխատավարձի 12 ապատիկի չափով։ Եվս մեկ տեղեկատվություն, մայրության և գեղեցկության տոնի կապակցությամբ կանանց առողջության պահպանման միամսյակի շրջանակներում 2014 թվականի մարտի 8-ից ապրիլի 7-ն ընկած ժամանակահատվածում Լոռու մարզում կկազմակերպվեն բաց դռների օրեր։ Երևան քաղաքի մասնագետների կողմից հիվանդանոցային բուսհաստատություններում կկազմակերպվեն անվճար բուսխորհրդատվական ընդունելություններ հետևյալ մասնագիտությունների գծով. ներզատաբան, ակնաբույս, սրտաբան, նյարդաբան, ուռուցքաբան, մանկաբարձ գինեկոլոգ։ Ընդունելության օրերն են Վանաձորի բժշկական կենտրոն մարտի 24-ից 25-ը, Հալավերդու բժշկական կենտրոն մարտի 26-ին, Ստեփանավանի բժշկական կենտրոն մարտի 27-ին, Տաշիրի բժշկական կենտրոն մարտի 28-ին, Սպիտակի բժշկական կենտրոն մարտի 31-ին։ Բաց դռների օրերի ընթացքում համաբուժարաններում տեղի մասնագետների կողմից կկազմակերպվի կանանց ընդունելություն, կտրամադրվի մասնագիտական խորհրդատվություն, կարևորելով նրանց գինեկոլոգիական առաջնակի զննումը։ Ըստ անհրաժեշտության կիրականացվեն լաբորատոր գործիքային հետազոտություններ տեղում և բժշկական ցուցումների դեպքում համաբուժարաններում զննման և խորհրդատվության արդյունքում յուրաքանչյուր կնոջ կտրամադրվի բժշկական եզրակացություն, ինչը կհանդիսանա հիմք կնոջ հետագա վարման մասնագիտացված բժշկական կենտրոն նրա ուղեգրման համար։ Բաց դռների օրերի ընթացքում կնոջ տրամադրված բժշկական եզրակացության հիման վրա հիվանդանոցային բուսհաստատություններում կկազմակերպվի համապատասխան մասնագիտացված խորհրդատվություն և բժշկական ցուցումների դեպքում կտրվի վերջնական կարծիք անհրաժեշտ բուժօգնության տեսակների, այդ թվում վիրահատությունների վերաբերյալ։ Եթերում Մարզպետանի ժամն է, մարզում շարունակվում են կանանց միամսյակին, մայրության ու գեղեցկության օրվան նվիրված միջոցառումները։ Մեր երկրի ամենամեծ արդյունաբերական շին հրապարակ Թեղուտ Փակվազնետիրական ընկերությունում տեղի ունեցած հանդիսույթին ընկերության աշխատակից կանայք սիրո ու խոնարհումի խոստովանություններ լսեցին տղամարդ գործընկերներից։ Տոնական սեղանների սուրճ 1 գավաթ շամպայնով Թեղուտ ընկերության ղեկավարությունը կանանց միջազգային տոնի նախորդին շնորհավորեց ընկերության կին աշխատակիցներին։ Հանքարդյունաբերությունը հիմնականում տղամարդկանց բնակավարն է։ Կանայք այստեղ ներգրաված են խոհանոցում, բուշկետում, հյուրանոցային ծառայությունում նաև վարչական աշխատանք են կատարում։ Ոչ մի աշխատանքային ոլորտ առանց կանանց մասնակցության իհարկե չի կարող կայանալ և չի կարող գնալ առաջ։ Կանայք ամենտեղ գեներատոր են, կամայք ամենտեղ շարժիչ ուժ են։ Մեր ընկերությունում էլ կանայք շարժիչ ուժ են, մեր տղամարդիկ ընկերության շատ հարգում են կանանց որպես կին և իրանց առած աշխատանքը։ Մանևանյանն այստեղ աշխատում է արդեն 8 տարի որպես երկրաբան, ուրախ է, որ ընկերության գործունեության շնորհիվ ինքն իր գործընկեր կանայք աշխատելու հնարավորություն են ստացել։ Բոլորին աշխատանքային գործունեություն եմ ցանկանում, քանի որ կինը դուրս գալով, տնից դուրս գալով իրեն ավելի կին է զգում, քան տանը փակված մնալով, միայն տնային հոգսերով ապրելով։ Ցանկալի է միշտ այսպիսի հանդիպումներ, միջոցառումներ, որպեսզի մենք էլ ուրախ լինենք, լավ զգանք մեզ։ Թեղուտ ընկերությունն այսօր շուրջ 1400 աշխատակից ունի, որոնցից 120-ը կանայք են։ Նրանց բոլորին շնորհավորեցին ընկերության ղեկավարները մաղթելով հաջողություններ ինչպես աշխատանքում, այնպես էլ ընտանիքում։ Սանդրոպ են բոլորին ձեր
Կանանց տոնի արդիվ թեղուտ ընկերության կին աշխատակիցները արմյութենական կազմակերպության կողմից նաև դրամական նվերներ ստացան։ Ողջ գյուղը կապվեց հարայ հրոցով, վեր թրսրեց ջահել պահլևաններին և ուրախության աղմուկ։ Կանանց շնորհավորելու և նրանց մարտի 8-ը ավելի տոնական դարձնելու համար թեղուտ էր եկել նաև ժողովրդական արտիստ Սիրված Տերասանուհի Գրետա Մեջլումյանը։ Ժողովրդական արտիստը կարծում է, որ կանանց խնդիրները պետք է ուշադրության կենտրոնում լինեն ոչ միայն տոնական միամսյակի ընթացքում, այլև ամբողջ տարին։ Կարող եմ մաղթել մեր կանանց ամեն ինչ, նրանք արժանի են ամենալավին, ամենաբարձրին, ամենագեղեցիկին, կինը, մայրը, հայոց, աշխարի ամենաբարձր, ամենաարժանի պատվանդանի վրա պիտի դնել հայ կնոջը։ Նատալիա Հուսյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։ Բոլորեց անվանի արձակագիր, լրագրող, դրամատուրգ Ֆելիքս Շաքարյանի 75-ամյակը։ Տարիների վաստակը գրողի հարուստ կենսագրությունն է, ընթերցողների հսկայական բանակն ու նրանց տված գնահատականը։ Գրողների միության լոռու մասնաճյուղում հոբելյարին շնորհավորելու համար հավաքվել էին ոչ միայն նրա հարազատները, այլև գրչակից ընկերները, պետական այրեր ու հյուրեր։ Լոռվա ուծուն գյուղում ծնված Ֆելիքս Շաքարյանի ստեղծագործություններով շատերն առավել հեշտ ճանաչեցին լոռեցուն, ծանոթացան նրա պարզ ու հոգսաշատ կենցաղին ու ապրեցին նրա հետ։ Գրչակից ընկերներից բացի արձակագրի անցած ճանապարհը վերհիշեցին ու շնորհավորանքի խոսք ուղեցին Ալավերդու քաղաքապետ Արտավ Աստվարոսյանը, Հայաստանի գրողների միության նախագահ Էդվարդ Միլիտոնյանը, Հայաստանի հրատարակչության նախագահ Վահագն Սարգսյանն ու այլ գրականագետներ։ Միջոցառման իրօրնություն էր բերել Ալավերդու Սուրբ Գրիգոր Արեկացի եկեղեցու և տարածաշրջանի հոգևոր հովիվ Տեր Միքայել Քահանաշահոյանը։ Այն ստեղծագործությունները, որ բերում եք դուք աշխարհ, հավերժի ճամփաներ են դառնում, որովհետև այդ գրականության մեջ ածածված են թեմաներ, որոնք առնդիական են բոլոր ժամանակներում, բոլոր դարերում դրանք խնդիրներ են, որ կապ ունեն մարդկային կյանքի հետ, հարևանասիրություն, մտահոգություն, ընկերասիրություն, ընտանիք, այս ամենը կազմել գրականության մեջ։ Ինչ առիթով ես իմ շնորհավորանքն եմ կրկին բերում ձեզ, եղեք առողջ։ Լոռեցի արձակագրի պեղուն գործունեությունը չէր վրիպել լոռու մարզպետ Արթուր Ալբանդյանի ուշադրությունից, նա գրողին 75-ամյակի առիթով պատվոգիր փոխանցեց։ Լոռու մարզպետ Արթուր Ալբանդյան։ Արդի հայ գրականության մեջ ունեցած մեծ ավանդի ու ստեղծագործական ձեռքբերումների, ինչպես նաև ծննդյան 75-ամյակի կապակցությամբ, Հայաստանի գրողների միության նախագահ Էդվարդ Միլիտոնյանը Ֆելիքս Շաքարյանին հանձնեց մշակույթի նահարարության պատվոգիր և Գրիգոր Նարեկացի հուշամեդալ։ Ֆելիքս Շաքարյանի մասին կարող եմ ասել, որ ապրելով Լոռում, Ալավերդի քաղաքում, նա մեր այսպես ասած դեսպաններ, գրական դեսպաններ և բոլոր կապերը գրական, հասարակական Ֆելիքսի միջոցով է եղել Ալավերդու հետ կապված և ընդհանրապես հանդիպումների ժամանակ կամ նրա գործերը, երբ կարդում ես, տեսում ես, էլի լոռին է։ Միջոցառման ավարտին Ֆելիքս Շաքարյան շնորհակալություն հայտնեց ներկաներին տոնական ու անմոռանալի օր իրեն պարգևելու համար, հավելելով, որ սա ամենամեծ գնահատանքն էր իր աշխատանքի համար։ Մեզ համար շատ կարևոր է, որովհետև պարտադիր չէ, որ բոլոր այն հզոր մեծերը, որ մենք ունեցել ենք և ունենք, ապրեն պարտադիր մայրաքաղաքում և պատմությունը ցույց է տալիս, որ իրականում մեր մեծերը հիմնականում մեր գյուղական համայնքներից են, մեր փոքրիկ քաղաքներից են և բնականաբար շատ կարևոր է, որ մեր փոքրիկ համայնքները ծնում են նման մեծ մարդիկ։ Ապրելով Լոռվա Գոպտրիկ անկյունում դարձել է մեր լոռի աշխարհի լավագույն պատմիչներից մեկը և անկախ հանգամանքից, թե երբ է գրվել իր որևէ կոնկրետ ստեղծագործություն, արդիականությունը չի կորցրել և հերոսներն էլ ճանաչելի և ընկալելի են, քանի որ նրանք բոլորը մեր կողքին են և մենք բոլորս ենք նրա ստեղծագործությունների հերոսները։ Միջոցառման ավարտին հորովել երգի ու պարիմեներքից Ստեփան Դալակյանը, Կուսան Զաքարյանի ստեղծագործություններից մի քանիսը հնչեցրեց ու նվիրեց հոբելյարին։ Ինձանից դրչի հերացել, հավատարիմ ջուցակել, որուցամա երկե։ Սա մեր վերջին տեղեկատվություններ, ցտեսություն և ամենայն բարիք ձեզ։